Ese ժողովուրդն է արդարացվել, ոչ թե ես։ Այսինքն ժողովրդի պայքարն է արդարացվել։ 2008-ի մարտյան դեպքերից 13 տարի անց Եվրոպական դատարանը եզրահանգել է, որ Հայաստանի կառավարությունը խախտել է նախկին ընդդիմադիր գործիչ, այժմ երկրապահի ղեկավար Սասուն Միքայելյանի հավաքների ազատությունը։ Հրապարակած վճռով Եվրադատարանը Հայաստանի կառավարությանը պարտավորեցրել է իրավունքների խախտման համար Միքայելյանին փոխհատուցել մոտ 13,000 եվրո։ Դե գիտեք ոնց, ես ինձ էլ են ասել այս վերջին տարիներին, որ մի տարի առաջ, որ այստեղ բողոքարկեք, ասել եմ ոչ, ես բողոքարկել ենք այն ժամանակ Եվրոդատարան, մենք բողոքարկել ենք, ես հոգեպես իմ գործնեությամբ արդար եմ եղել, մի կարդարացնեն, չեն արդարացնի իրանց գործնա, բայց պարզվում, որ արդարություն կա։ Եվ արդարացին երկար տարիներ հետո։ 2008-ին նախագահական ընտրությունների պաշտոնական արդյունքները վիճարկող նախագահի թեկնածու առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն ու իր համակիրները պահանջում էին ընտրությունների երկրորդ փուլ անցկացնել, և այդ պահանջով հանրահավաքներ էին նախաձեռնել մայրաքաղաքում և մյուս բնակավայրերում։ Նրանց շարժմանը միացել էր նաև պատգամավոր Սասուն Միքայելյանը, որին ձերբակալել և մեղադրել էին զանգվածային անկարգությունների կազմակերպման և ապօրինի զենք զինամթերք պահելու ու կրելու համար։ Միքայելյանը անազատության մեջ անցկացրել էր 3 տարուց ավելի և 2011 թվականին ազատ էր արձակվել համաներմամբ։ Իմ քաղաքական հայացքների համար ես արդարացի պայքարեր դուրս եմ եկել, կանգնեմ ժողովրդի կողքին, ժողովրդն ինձ ձայնը տվել, վստահել է, ես հրապարակում պիտի հայտնեմ, որտեղ ժողովուրդներ բողոքեր են։ Իրոք այդ մարդիկ պիտի պատժվեն իրանց անարդարների դատարարության համար։ Հայաստանի կառավարությունը ներկայացնելով իր փաստարկները Եվրադատարանին տեղեկացրել է, որ միջամտել է ազատության հրապարակում հավաքների անցկացմանը, քանի որ դրանք խաղաղ չէին, սակայն Եվրոպական դատարանը ընդգծում է, որ այս հարցի մասին արդեն տվել է իր գնահատականը մարտյան իրադարձությունների մասին մեկ այլ գործով։ Խոսքը այն ժամանակ ընդդիմադիր գործիչ Մուշեղ Սաղաթելյանի գործի մասին է։ Այդ վճռում Եվրոպական դատարանը եզրահանգել է, որ 2008-ին ազատության հրապարակում հավաքները խաղաղ էին և որ Հայաստանի կառավարությունը դրանք հերքող գետ մեկ ապացույց չի ներկայացրել։ Այժմ էլ դատարանը ընդգծում է, որ հավաքների ազատությունը ժողովրդավարական հասարակության հիմնական իրավունքն է և որ ցանկացած սահմանափակում պետք է համոզիչ լինի։ Բանտում ավելի քան 3 տարի անցկացրած 63-ամյա Սասուն Միքայելյանը վերհիշելով մարտյան այդ օրերը պատմում է, որ ցավով էր նայում, թե ինչպես էին ոստիկանները ցրում հավաքը։ Բնականա պայքար արդարել, իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդ դուրս եկավ, որ իշխանություն փոխեր, որտեղ անարդարաց իշխանություն էր, բռնապետություն էր։ Եվ ժողովուրդը դեմ եղավ այդ բռնապետության, և ոչ միայն ես, հազարավոր մարդիկ բանտերում հայտնվեցին փախան երկրից, հասկանում եք, դու գիտեք ինչ էր կատարում, հատկապես մեր մոտ, մեր գյուղում, 4 ամիս մեր գյուղում տեռոր այլ է, ամբողջ իրապահ մարմինների թեթև ձեռքով, թե իմ ընտանիքի անդեր, թե ընդհանրապես իմ հարազատների, բարեկամների, այն անձանց, ովքեր ինձ ճանաչել են, ես մտածված եկել եմ, որ ես նոր եմ հասկացել, թե կոմիտաս ոնց է գժվել։ Ինդեմ ես կրված տղա հրամանատար տղեմ ժողովրդին ծեցումի։ Հասկանում եք, ցիչին ծեցում է, ոնց որ այլ ազգի ծեցին։ Եվրադատարանը ճանաչել է նաև 2008-ի մարտյան հավաքների ակտիվ մասնակից, այժմ սկանդինավյան 5 երկրներում Հայաստանի դեսպան Ալեքսանդր Արզումանյանի հավաքներ անցկացնելու իրավունքի խախտումը, և Հայաստանի կառավարությունը պարտավորեցրել է Արզումանյանին վճարել շուրջ 12,000 եվրո։ Հայաստանի նախկին արտգործնախարարը զանգվածային անկարգությունների կազմակերպման համար դատապարտվել էր 5 տարվա ազատազրկման և 1 տարի կալանքի տակ մնալուց հետո համաներմամբ ազատ արձակվել։ Արզումանյանի փաստաբան Լիպարի Սիմոնյանը դեռ հստակ հիշում է, թե ովքեր էին ցուցմունք տվել։ Կային ոստիկաններ, կային նաև անձ, որը իրեն հարց տրվեց, որ դու լրտեսությամբ ես զբաղվում, այլն, ասես, դե դրանով եմ ընտանիքը զբաղվում։ 2008-ի մարտյան իրադարձությունների ժամանակ նախագահ 10 տարի հետո էլ մարտի 1-ի գործով մեղադրյալ, ապա արդարացված Ռոբերտ Քոչարյան ու նրա փաստաբանները բազմից են շեշտել, 2008-ի դեպքերը խաղաղ չէին։ Արզումանյանի փաստաբանի կարծիքով Եվրադատարանի վճիռները հերքում են ներկայիս ընդդիմադիրների ընդդումները։ Բոլոր դեպքերում կայացված դատական ակտը Եվրոպական դատարանի խոսում է հակառակի մասին։ Նստայության, որ տեղի ունեցել հավաքների ազատության իրավունքի խախտում, որ հավաքները ըստ էության ոչ օրինական կարգով են դադարեցվել, զանգվածային անկարգություններ տեղի չեն ունեցել, կարելի է նաև դրան հողում կատարել։ Եվրադատարանում Հայաստանի կառավարության ներկայացուցիչ գրասենյակից ազատությանը փոխանցեցին 2008-ի մարտի 1-ի գործով, մինչև օրս դատարանը կայացրել է 14 վճիռ, փոխհատուցման չափը կազմում է 126,000 եվրո։